Նիկոլ Փաշինը ապացուցեց, որ ճշմարտությունը, արդարությունը, հայրենասիրությունը իր խորտ զավակներն են եւ ինքը երբեք չի պատրաստվում որթե գրել դրանք։ Այսքանը արցակ։ Եվ երեկ էլ մի առիթով ընթերցեցի, հիմա էլ չափածո ավարտեմ խոսքս, որ նրանք ովքեր հավատացել են եւ մինչ օրս հավատում են Նիկոլ Փաշինին, նրանք մեծ մոլորության մեջ են։ Եվ Նիկոլ Փաշինը այսպիսի խոսքով հաստատ շուտով հանդես կգա. Հեյ զոմբիներ, ականջ արեք, թափառական աֆյորին, փնթի գյադեք, բոմժ գոմիկներ, լավ ուժ դրեք իմ խաղին, դուք բոլորդ կուտը կերաք իմ ընտրության փուչ օրից, ինձ գաղ տվիք, ձեզ մահ տվիք, դարձակ անտուն, անտանիք, սուտն է հզոր, լավ իմացեք, որ խոսում եմ ամեն օր, առ ռահաթե այսօրվանից դուք կունենաք մի լավ օր։